Երիտասարդների միջազգային օրը Վանաձորում նշեցին մեծ ոգևորությամբ ու ուրախ դրամադրությամբ, որվա ընթացքում տեղի ունեցած բազմաթիվ միջոցառումներից գլխավորը Հայկի հրապարակի համերգներ, որին մասնակցում էին ինչպես վանաձորցի երիտասարդներ, այնպես էլ ավագ սերնդի ներկայացուցիչներ, քաղաքային ու մարզային իշխանության ներկայացուցիչներ ու երաժշտական բազմաթիվ խմբեր։ ՄԱԿ-ի կողմից հաստատված այս տոնը առաջին անգամ նշվել է 2000 թվականին, հետագայում արդեն դարձել է ամենամյա։ Ամեն տարի օգոստոսի 12-ին աշխարհի բոլոր երկրներում կազմակերպվում են համերգային ու տեղեկատվական ինֆորմացիոն բնույթի բազմապիսի միջոցառումներ, որոնք բոլորը ուղղված են երիտասարդության նարնջվող հարցերի վերաբերյալ տեղեկացվածության բարձրացմանը, բացի այդ նաև երիտասարդների դերի ու նշանակության կարևորությանը ամենատարբեր ոլորտներում։ Դուք ապրում եք աշխարհի ամենագեղեցիկ քաղաքներից մեկում։ Այսպիսի բնություն, այսպիսի գեղեցիկ ճարտարապետություն, հրաշալի մարդիկ և բազմաթիվ այլ առավելություններ, որոնք սպասում են դարձնելու քաղաքը Հայաստանի Հանրապետության, նաև ինչու ոչ տարբեր օտարերկրացիների ամենասիրելի ուղություններից մեկը։ Եվ ուրեմն ուզում եմ կոչ անել, պահպանել այն, ինչ կա, զարգացնել այն, ինչ կա։ Միջոցառման ամենասպասված իրադարձությունը երիտասարդական մայրաքաղաքի բանալիների հանձնման արարողությունն էր։ Վանաձորը 2018 թվականի տարեվերջին հրճակվել էր 2019 թվականի երիտասարդական մայրաքաղաք։ Խորհրդանշական բանալին Վանաձորին տրվեց տարվա նույնքան խորհրդանշական օրվա՝ երիտասարդների միջազգային օրվա շրջանակում։ Հայաստանի Հանրապետության երիտասարդական քաղաք է, մայրաքաղաք է ճանաչվում։ Մեր սիրելի Վանաձորը, ձեր ծափահարությունները։ Շնորհավորում ենք ձեզ, սիրելի վանաձորցիներ։ Ընդունում ենք քաղաքի դարպասների բանալին և ուզում ենք, որ այն դառնա հնարավորությունների բոլոր փակ դռների բացող բանալի։ Կրկին շնորհավորում եմ տոնի արթիվ, մաղթում եմ երազանքների իրականացում անհոգ երջանիկ կյանք։ Շնորհավորում եմ բոլորին։ Միջոցառման պաշտոնական մասին հաջորդում է համերգային ծրագիր, ելույթ են ունենում Լավերի ռոք խումբը և մրցույթների դափնեկիր վանաձորցի տաղանդավոր երիտասարդ երգիչները, որոնք ապահովում են ներկաների տոնական դրամադրությունը մինչև ուշ երեկո։ Տաթև Հակոբյան, Մայր Թադևոսյան, Մոնորակ։ Երիտասարդների միջազգային օրվա շրջանակներում Վանաձորում կազմակերպվել են բազմաթիվ միջոցառումներ, հերթական սպորտային քվեստներ։ Սպորտային քվեստը թեմատիկ ժամանցային արկածային խաղերի խումբ է, որը կարող է ունենալ տարբեր զարգացումներ կախված խաղացողների կամ կազմակերպողների նախասիրություններից։ Այստեղ լիքը ծառեր կան, ու որոշ ծառերի վրա քարտ է կախած։ Ու երբ որ մենք ստարտը տանք, դուք պետք է գնաք եւ գտնեք այդ ծառերի վրայի քարտեզները եւ հանեք։ Ու դրանից հետո խաղս արդեն համարվում է վերջնականապես սկսված։ Սաբանականն ասեղ դիտակ է։ Սաբանականի այս սաբանական։ Ահա, այս կողքը ու տեղից շվապի տեսարան։ Շատ արագ մի վազեք։ Մրցույթին մասնակցում են 16-ից 30 տարեկան բազմաթիվ երիտասարդներ, կազմելով 5 անդամից բաղկացած թիմեր, ովքեր ստանում են առաջադրանքներ ու հանելուկներ, ինչպես նաև հուշումներ դրանք լուծելու համար։ Սպորտային քվեստի նպատակն է խթանել առողջ ապրելակերպը, նպաստել Վանաձորի երիտասարդության ակտիվ ներգրավվածությանը համայնքի սպորտային կյանքին։ Մրցույթից զատ կազմակերպվել էր նաև բազմաթիվ ժամանցային անակնկալներ, բացօթյա բար ու երաժշտություն։ Տաթև Հակոբյան, Մերթադևոսյան, Մոլորակ։
Լոռմարզի Լեռնահովիտ համայնքում շինարարական բում է, համայնքում աննախադեպ ծավալով աշխատանքներ է նախաձեռնել Կարապետյանների ընտանիքը։ Հիմնանորոգումը սկսվել է համայնքի սկզբնամասից և կհասնի մինչև կենտրոն։ Փոխվում են մոտ 5 տասնյակ տների տանիքներ, երեսպատվում են կենտրոնական փողոցի հարևանությամբ գտնվող տներն ու շինությունները, փոխվում են տների պատուհանները, երեսպատվում է նաև համայնքի կենտրոնական փողոցի ցանկապատը գյուղի ողջ երկարությամբ։ Բացի դա, ապամոնտ տաշվում են գազատար խողովակներն ու հոսանքի լարերը, դրանք անտեսանելի և անվտանգ կդառնան, կտեղադրվի լուսավորության ժամանակակից համակարգ և նոր հենասյուներ։ Այս բոլոր աշխատանքների ավարտին կհիմնանորոգվեն մայթերն ու կենտրոնական ճանապարհը, կարճ ասած Տաշիրի տարածաշրջանի ամենամեծ վարչական շրջանը կդառնա նաև Հայաստանի ամենաբարեկարգ գյուղական համայնքը։ Շատ մեծ աշխատանքներ են կատարում, այսպիսի լավ բարերար եղբայրներ ոչ մի տեղ չկա, լավ սիրտ ու լավ ջիգար ունեն իրենց գյուղի հանդեպ։ Շատ ուրախ ենք, խի ուրախ չեն, գործ են անում են, ես տունը ես շենքը քանդում ա, են տեղ շենք է սարկում, գոմա սարկում ինձ համար, որ տա ինձ, ես էլ քանդում ա, վարոտներն ա սարկում, ամեն ինչն էլ անում ա մեր գյուղացին, մեր համար Աստված նրանց երկար կյանք տա, առողջ պայի։ Ամբողջ գյուղը փոխվում ա, Կարապետյաններն են կառուցում, փառք ու պատիվ իրանց։ Համայնքի գեղեցիկ և էսթետիկ տեսքից բացի Կարապետյանների ընտանիքը տարիներ շարունակ հոգացել է Լեռնահովիտի բոլոր խնդիրները, բայց սա դեռ ամենը չէ։ Համայնքի կենտրոնում մշակույթի պալատի և համայնքապետարանի հարևանությամբ կառուցվում է նաև ժամանակակից զբոսայգի, բացի դա արդիականացվում է նաև մշակույթի պալատը։ Լայնածավալ աշխատանքների ընթացքում համայնքում հին իրեր են հայտնաբերվել։ Կարեն Կարապետյանի հանձնարարությամբ որոշ տարածքներ ուսումնասիրեն հնագետները, չի բաց հարվում, որ 1822 թվականին հիմնադրված համայնքում մասնագետները անսպասելի բացահայտումներ անեն։ Ըստ մասնագետների նախնական եզրակացության գտնված իրերը կարող են լինել Քրիստոսից առաջ 5000 տարի առաջվա։ Կարևոր է նրանով, որ մարդկանց բավականին լուրջ աշխուժություն կա և մեծ աշխատատեղեր է բացվում և ահագին աշխատողներ այս տարի, օրինակ, արտագնա աշխատանքի չեն գնացել, մնացել են գյուղի աշխատանքները անելու, լայնածավալ և մեծ թափով աշխատանքներ է իրականանում։ Կարապետյան ընտանիքի ներդրումները շարունակվում են նաև այլ համայնքներում, մասնավորապես Տաշիրում, երեսպատվում են հրապարակում գտնվող հին շենքերը, որի շնորհիվ քաղաքի կենտրոնը ավելի գեղեցիկ տեսք կստանա, իսկ ահա քաղաքային զբոսայգին ամբողջությամբ պատրաստ է, արդեն ավարտվել են այգու կառուցման, կանաչապատման ու կահավորման աշխատանքները։ Տաշիրում հիմնականում այս պահին աշխատանքներ իրականացում այգու վերջնական աշխատանքներն ենք իրականացնում, արդեն այգի վերջնական տեսքի բերելու և կպատրաստենք այգու բացմանը։ Կենտրոնական էսթետիկ տեսքի համար երեսպատվում է հրապարակին զուգահեռ տարածքը, որպեսզի տեսքը ամբողջական լինի։ Ընթացիկ աշխատանքներ բավականին շատ կա և հիմա հերթական մեծ ներդրումը կա նաև Տաշիրում, Մալուխների գործարանը կառուցվում, որի ընթացքում բավականին աշխատատեղեր կբացվեն և դա ևս կնպաստի, որպեսզի մեր բնակիչները մի հատվածը կարողանա տեղում աշխատանք գտնի, վարձատրվի և մնա մեր քաղաքում։ Այս բոլոր աշխատանքներն անշուշտ ևս մեկ կարևոր խնդիր են լուծում, ապահովելով աշխատանք մեծ թվով մարդկանց համար, նոր աշխատատեղերի սպասողների համար էլ բարի լուր կա։ Կարապետյանների ընտանիքը նախաձեռնել է նաև Տաշիրում հիմնադրել Մալուխների գործարան, որը կկառուցվի նախկին արծնապատ Ամանեղենի գործարանի տեղում։ Տաշիրի կարիարտադրամասի արդիականացումից և վերանորոգումից հետո այստեղ ևս մեծ թվով նոր աշխատատեղեր են բացվել։ Մեկ խոսքով, Հայաստանի հյուսիսը առաջընթացի աննախադեպ տեմպերով գնում է դեպի ենթակառուցվածքների հզորացում ու արդիականացում, տուրիզմի զարգացում և բնակչության կենսամակարդակի բարելավում։ Սարգիս Գոքորյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։
կինում Ղբչաղավանք, այսօր Հարիջավանք, այն հնագույն միջնադարյան հայկական վանքերից է, որը նաև գիտության կենտրոն է եղել։ Այստեղ գործող հայտնի դպրոցում 1887-89 թվականներին սովորել է Հավետիք Իսահակյանը։ Հարիջի վանքում դաստիարակվում և կրթվում են նաև ապագա հոգևորականներ։ Վանքը նաև գյուղի բնակչության հպարտությունն է, ինչպես իրենք են ասում, աշխարհին ու աշխարհի մարդկանց հետ կապելու միակ կոթողը։ Ծաղիկ Պողոսյանը 50 տարի է ապրում է Հարիջավանքի հարևանությամբ, 67-ամյա տատի խոսքով իրենց պահապանը վանքն է, աղոթատեղին։ Հարիջը խնդիրներ շատ ունի, իսկ ծաղիկ տատը հույս, որ դրանք մի օր կլուծվեն։ Որոք մանջուր չունի, ինքեշ բան։ Հող ունինք 1 հեկտարով սարն է, էն է ոչ կրնանք բեր բան են է, ծորենցան է գարի, հեշ մե բանը, խոտ կեղնի անասնակեր, բայց ես 2 տարի է մեր դուքը բիլա չենք բերել։ Ես ծիծնդից ասենք բանով բերիներով ամուսինը սուտեղ ես կքաղեն, մեկ ովը ունինք էդ դիկասեք կպայենք, մեր գործունի կպաշտպանենք, մենք թոշակով կապենք։ Տղես արդակը նա աշխատանքի չի եշտա, ասենք արջունիդ կան առողջություն, արդեն ամուսին ծել է 67 տարեկան, մենք չենք կրնա աշխատի, յանի հող ամաս ունինք էդ էլ եկամուտ չունենք։ Ծաղիկ տատը հիմնական խնդիրներից մեկը ոռոգման ջրի հարցն առանձնացնելով նշում է, որ նույնիսկ տնամերձ այգում կարտոֆիլը խմելու ջրով են մշակում։ Գյուղը դատարկվում է, մարդիկ աշխատանք չունենալու պատճառով հեռանում են գյուղից։ Ծաղիկ տատն ամեն օր մոնվարելիս գյուղի զարթոնք ապրելու համար է աղոթում։ Որ աշխատանք եղնի, աշխատին ամեն մարդ իր գյուղի մեջը, ասենք աշխատանք եղնի, տեղես աշխատի, հարսս աշխատի, կապրինք, լավ է, ասենք բան եղնի, բայց դուր հիմա աշխատանք չկա, այն ժամանակ սովետի ժամանակ աշխատանք եղել է, աշխատել են կանսկանը, ես ու ամուսին զենքեր է ամեն ինչը, իրեք հատ աղջիկ ունիմ, հատում տղա 4 երեխա բերել եմ, ես էլ աշխատել եմ դպրոցում, բուֆետի բան, լավ ապրել ենք, չեմ դժգոհում, հիմա որ աշխատանք չկա, դուր համար դժգոհություն կա, աղջիկ ջան, որ գործարան եղնի, գոյնա տղես ու հարսս աշխատին, հարսս բարձրագույն կրթություն ունի, ես մետեղ մեջի աշխատի, մենք էլ 60-70 հազար դրամ երկուսս տղես է կստանա երրորդ կարգի հաշմանդամ է, թոշակ, այդ ուրով կապրենք։ 7 թոր ունեցող տատը երեխաների ապագան դրսում է տեսնում, խորհուրդներն էլ լավ սովորելու հետ է կապված։ Որ լավ սորվին, կրտություն առնի, լավ երեխեք դառնան, այդ ինչ ուզեմ, որ ասենք, ես տանում, մի ուշտեղ աշխատին կամ իրանց գոյությունը պաշտպանեն։ Հա, այստեղ գյուղը դեռ բան ապագա չկա։ Ինչ պտերն են, ինչ բան են, դյան այս թորնգս արդենի 3 տասարան է, դանել գսը 4 տասարան է, իրանք է լավ է գսորվին, սենք հերանգարները կա էլի, բայց որ սենք հնարավորություն է չունիմ, անես աղջի գսկուզը, որ ելնի, ին 3 տասարից ելնի, որ եստա կոյնը տեխնիկում եմ կամ ինչ գուզես ծաղջան։ Հապուստի մոդելավորում, մի բանով եմ գոյնը։ Ապրին, թե չես տեղ գյուղը բան չկա, հերանգարներ չկա, չի չա։ Ես տիկնիկիս հետ շատ եմ զբաղվում, համարյա օրվակեսը նրա հետ եմ անցկացնում, ես նրա համար շատ հագուստներ եմ կարել, որից մեկը սա է, ես սա արդեն նկարել էի և փորձեցի նրա վրա կարել, որպեսզի փոքր մոդել եմ ստեղծեմ, և ինձ մոտ դա ստացվեց, բարեհաջող ստացվեց, ես նրան այս տիկնիկը շատ եմ սիրում, որտեղ նրա հետ է կապված ամեն իմ երազանքը, և ես երազում եմ, որ այս փոքրիկ մոդելները դառնան մեծ հագուստներ և դրանք հագնեն նաև մարդիկ։ Կրտսեր Ծաղիկ Պողոսյանն է, իր երազանքների ու նպատակների մասին է պատմում։ Ծաղիկը սիրում է իր գյուղը, նույնիսկ ճամբար գնալիս է կարոտում։ Ասում է, որ կուզենար Հարիջում էլ տարբեր խմբակներ լինեին, որ իրենց օրերն էլ անցներ քաղաքում ապրող երեխաների առօրյայի նման։ Գնում եմ դասի տուն, ոչ մի բանով չեմ զբաղվում, կողքից չեմ գնում խմբակներ,
Ամառը հասարակական է անցնում գյուղում, չկան խմբակներ, կան միան վոլեյբոլի խմբակ, դպրոցում է եւ ամառը հեշտ չէ գնալ այնտեղ։ Ես ուզեի, որ ավելի ձեռագործության խմբակներ բացվեր եւ երեխաները ավելի հետաքրքրությամբ գնային այնտեղ։ Վոլեյբոլի, քանի որ ես այդքան ֆիզիկական ուժ չունեմ, չեմ կարող գնալ, ես ավելի շատ կուզենայի, որ ձեռագործության խմբակներ բացվեր։ Կուզեի, որ բակ լիներ սիրուն, որպեսզի երեխաները դասամիջոցներին ավելի շատ դրսում խաղային, քան ստեն ներսում վազեին։ Կուզեի, որ ճոճանակներ այդպես կարուսելների նման արտադրություններ լինեին։ Դիզայներ ոճաբան դառնալու ցանկությամբ այս աղջիկը մոդելներ է նկարում, տատիկից ու մորից էլ կարել է սովորել, ամեն տիկնիկի օրինակով։ Երազում եմ գնալ Ֆրանսիա ու այնտեղ եւ Հայաստանում էլ բացել մի այնպիսի բարեգործական համույթ, որը իմ աշխատած գումարը կնվիրվի անապահով ընտանիքներին։ Մեկ երկու շաբաթ առաջ ֆրանսիացիների հետ եմ շփվել, երկու ֆրանսիացիների հետ եմ շփվել եւ եկեղեցի ենք գնում մի քանի անգամ երեխաների մեր դասընկերների հետ։ Մեր դասընկերներից ոմանք գնում են արտիկ, նրանք պարապում են նկարչության վրա, նկարչությունն են գնում, իսկ ոմանք մնում են տանը պարապում։ Ֆրանսերեն եմ սովորել, բայց մենք չենք անցնում դպրոցում ֆրանսերեն, ես համակարճով եմ սովորել ֆրանսերեն։ Բոնժուր, կոման թալիվու։ Դանիելն էլ է տատիկի խորհուրդները լավ սովորել, ասում է, որ մեծացել է, որովհետև կարողանում է օգնել պապիկին ու նաև հայրիկին։ Հայրիկիս օգնում են, որ նա լավ գործերը անի, նրան ես օգնում եմ ամեն տեղ։ Նա որ գնում է խոտ քաղելու, ես նրա հետ գնում եմ եւ նրան օգնում եմ։ 4 դասարան եմ փոխվել։ Ահա։ Լավ եմ սովորել, այս տարի գերազանցիկ եմ, գեներից հետ խաղում եմ ամեն օր։ Բախը ոչի, վազացի բռնացի այդպես խաղեր են խաղում։ Մենք հատեղ ենք, մենք գտել դարերում էին խաղում տղեկով։ Այդտեղ պես վազոճի բռնոցի ենք խաղում։ Այնտեղս կարող ենք մենք սինց ենք անում դպրոցում խաղում։ Այդպես բաներ ենք անում տղեկով։ Չիմորանում նշել, որ լավ սովորում է, որովհետև երազանքներ էլ ունի։ Ես ար մեծացա, ուզում եմ դառնալ բանկի կառավարիչ կամ մաթեմատիկոս։ Որտեւ ես մաթեմատիկայից շատ լավ եմ սովորում։ Ամեն օր մաթեմատիկայից ներ ստանում 10։ Ես մարդկան շատ բարի գործություններ կանեմ, այստեղ շինություններ կկազմեմ, որ մարդիկ լավ պայմաններում ապրեն։ Ութամիա Դանիելը հաճախ է հարիջ եկող զբոսաշրջիկներին վանքի ճանապարհացույց տալիս։ Դանիելի սիրելի վայրը հենց հարիջավանքն է, որտեղ ինքը եւս աղոթում է։ Ես ամենաշատը սիրում եմ վանքը, որը այս բանկերը հարիջը խաղաղության ապրենք այստեղ։ Անետ Կարապետյան, Վաչե Մատինյան, Մոլորակ, Հարիջ, Շիրակ։